Հայոց ցեղասպանություն կամ մեծ եղեր։ Օսմանյան կայսրության իշխանության ղեկին կանգնած երկրորդական կուսակցության կողմից կազմակերպված ցեղասպանություն, որի արդյունքում 1915-23 թվականներին զանգվածային տեղահանությանը ենթարկվել և բնաջնջվել Օսմանյան կայսրության նահանգների, այդ թվում Արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը։ Добрый день, уважаемые гости. Я приветствую вас на нашем школьном мероприятии, которое посвящается столетию геноцида армян, столетию самой черной страницы нашего народа. Это день памяти жертв геноцида армян в Османской Турции. Это самое первое широкомасштабное и международное преступление, совершенная с целью уничтожения целого народа по национальным признакам. Убийство 1,5 миллиона армян 100 лет назад. Скрыть от мира физическое уничтожение одного из древнейших народов мира, внесшего огромный вклад в развитие истории человеческой цивилизации, невозможно. Помним и требуем. Мы обязаны помнить, чтобы впредь предотвратить подобные преступления против человечности и человечества. Произошедшее не имеет срока давности. Мы скорбим, и вместе с нами скорбит весь мир. 1,5 миллион ամեղ նահատակների հիշատակը հարգեցին նախարքալակի ռուսական դպրոցի աշակերտները։ Միջոցառում, որի ընթացքում արտացվեց ոչ միայն դարը և ոչ միայն հայը, այլ նաև մարդկային ոգի։ Եվ զուր չի գրել պարույս Սևակը, գարունը ձյունը արել։ Աշխարհը ծաղկեցնող տարվա այս եղանակը հայ գլխին սև ամպեր կուտակեց։ Թուրքի թրի ու սրի զոհ դարձած հայ ազգը չմեռավ, այլ մահացավ։ Գարուն է ու ապրիլ, զարթոնքի ու արարման, հույսի ու լույսի ու նաև հիշողության ամիս։ Ապրիլ ակամա ապրել բառն է հիշեցնում։ Այս ամսին ձմռան պաղ քնից զարթնում է բնությունը, ծառերը բողբոջում են, ծաղիկները փկտում։ Սակայն արդեն քանի տարի է, որ մենք գարնանային այդ առաջին ծաղիկները դնում ենք նախ եղեռնի զոհերի հուշարձանին, գլխահակ նայում հավերժական կրակին, ուսուփում ենք մեր պատմության ամենամեծ կորուստներից մեկը։ Մենք հիշում ենք նրանց, այն ամեղ զոհերին, խոնարում մեր գլուխները նրանց հիշատակի առաջ, չամաչելով մեր աչքերից ցայտող արցունքներից, իսկ մեր մատներն ակամա բռունցք են դառնում։ Եկեք այժմ մեկ րոպե լրությամբ հարգենք 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակը։ Լայն իմաստով հայոց ցեղասպանությունը ներառում է 1894-ից 1923 թվականներին Օսմանյան կայսրության և Թուրքիայի տարբեր վարչակարգերի կողմից ծրագրված ու հայ ժողովրդի դեմ շարունակաբար իրականացված ցեղասպանական քայլերը, հայրենազրկումը, հայության ոչնչացման ուղղված զանգվածային կոտորածները, էթնիկ զտումները, հայկական ժառանգության ոչնչացումը։ Լուսնյակի մեռած արգանն էլ հայը կբեղմնավորե, հայը կրակեց ծովերը ճեղքող Վահագնի թոռն է, ով հայը մեռներ, վավ հաչես ինչպես լուսնի դեմ շունը, հայ մի կարճ բարիկ, բայց ձգված մինչև հավերժությունը, վկազորակում հայոց թամանի, կհասնի հայազգն իր հայր մասիսին, հայոց է եղել, հայոց կդառնա։
Ասել են, թե հայը կասի, հայն էլ չասի դարը կասի, և այն ամեղ մանուկների հոգիները, որոնք այդպես էլ մանկություն չտեսան, գազանաբար կոտորվեցին։ Հայ ժողովրդի սիրտը այրուն է, այս ինչ այրուն է, տեր իմ, ողորմյա, մեղա աչկերիս, որ տեսա, մեղա, տեսնելն էլ մեղք է, ու մնաց գործել, 60,000 գյուղ, թե մանուկ, թե ծեր, մորթվեցին, աստծո սիրտն էլ կդողա, անձրևից անգամ այրուն կցոլա, երբ ճամփան կաց գնում ենք այսպես, Քամին քարայրից խանցահոտ բերեց, ու ներս մտանք մենք ան քարայրը մեծ, վիշապավոր քոր քարայրը չարի, և ականջիներիս լսած տեսանք, 12,000 հայ մանուկների մոխիրը տեսանք, այն, որ լույսնի տակ հաջնից մանաշից բերել են գաղտնի, լծրել են քարայն ու աժել վայրակ, որ աստվածիկն էլ հետք չգտնի, 12,000 երնեք սուտ լիներ, ախ, երնեք ծնորք թվար աչկերիս, սուտ լիներ ողջը, ոչ-ոք չտեսներ, տիրեզերան մեծ եղերնը հայոց, որ թաքցնում են աշխարի աչկից, բայց ոնց թաքցնես այս ամենատես տխրած լուսնյակից, ոնց կթաքցնես մայր ծովի հազիվ մի բուր մնացած, այս երերնապուրց նոր Հայաստանից, ազգից միանած։ Հատուցում ոչրագործության համար, հատուցում այսօր պահանջում է ոչ միայն հայ այլև մարդկությունը, քանի որ ոչինչ չի մոռացվել։ Թե ողջ աշխարը քար դատանլարի, տեզորը երբեք չի ների։ Ի խոսք ունի այսօր ասելու դիմակն աշխարի դեմ շպրտելու։ Ոսկորներն ահա լեզու են առել, տեզորից իրենց ձայն են բարձրացրել, պահանջում են արդար դատաստան, պատրում են չադրան հնդազանդրության։ Տեզորի ավազների վրա ոտաբոբիկ քայլող որդերի որդիներն այսօր ոտքի են կանգնել, ու իդեմս աշխարի պահանջում են հատուցում, հատուցում իրենց ծնողների համար, բոլոր ամեղ զոհերի համար։ Ախ, եթե տեսնեն Առաջին համաշխարհային պատերազմի նախորդին Օսմանյան կայսրությունում ապրում է 2 միլիոնից ավելի հայ, մոտ 1.5 միլիոն հայ սպանվեց 1915-23 թվականներին, իսկ մնացյալ հատվածը կամ բռնի կերպով դավանափոխ եղավ կամ դարձավ գաղթական։ Ցեղասպանության քաղաքականության իրականացման ընթացքում և էթնիկ զտումներից հետո վերացվեցին բազմաթիվ հայկական ճարտարապետական հուշարձաններ, շատ տաճարներ ավերվեցին, ավելի շատերը վերացվեցին մզկիթների և իջևանատների։ Вглубь от Лусавана до Урарту, вверх от Бюракана до Луны. Как урана малая крупица, он великой силой наделен. И не иссякнет, и лучится, и прибудет до конца времен. Урей даст ват, ерпагер сан камер, марецан агур,
ուր էին աստված Երբ ավերում էին չեքնաղ մի երկիր ուր էին աստված Երբ խենթացած ցավից աղոթում էին ամեն Ուրեին աստված, երբ արդարության աչքերը կապվեց, ուրեին աստված, երբ շուրթերին ազգիս աղոտքը սարեց, ուրեին աստված, երբ փրկության կանչով երկինքը կծնցվեց, ուրեին աստված, Երբ խաչերիդ կանված աղոթում էի ամեն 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 Իմ կարոտ հոգում չկար ուրիշ հավաք ուսեր դու իմ տեր ես քեզ հավատում ու աղերսում էի Ինչպես մի անխել ուր էիր աստված Երբ հոշոտում էին չքնաղ մի երկիր ուր էիր աստված Երբ հույսերս կտրած աղոթում էին ամեն Հանդիսատեսի համար զարմանալին այն էր, որ ռուսական դպրոցի սաները մաքուր ու անարատ հայրենով կարողացան ներկայացնել մեր պատմության արյունոտ էջերը, մեր ողբերգությունը։ Եվ յուրաքանչյուր անձ, ով իր խոսքն ասած միջոցառման ավարտին հարկ համարեց խոնարհվել ոչ միայն անմեղ զոհերի հիշատակի առաջ, այլ նաև ռուսական դպրոցի տնօրինության, մանկավարժների և աշակերտների առաջ, ովքեր կարողանում են բարձր պահել հայ անունն ու հայ ոգին։ Ինձ մոտ արժե համակարգի ընկալման փլուզում տեղի ունեցավ, կապված մեր ուսած դպրոցի կապակցությամբ։ Ես տարիներ շարունակ այն կարծիքին եմ ելել, որ մերող երեք անկեղծությանս համար մեր ռուսական դպրոցի շրջանավարտները կիսով չափա են։ Բայց այսօր ես մեղայականով եմ հանդես գալիս ձեր առջև, խոնարհվում եմ այս երեխաների առջև, որտեղ մաքուր զտայուն հայրենով արտաբերեցին այն ամենը, ինչ որ երևանյան դպրոցներում դժվար կլիներ ամեն։ Ամենայն անկեղծությամբ Աստճավախքով, երբ էր այսպիսի հայեր ունենք մենք, այսպիսի հայ ունենք, մենք չենք մերած, չենք մերնիր է, պիտի չի մերնա։ Մենք դրանք ու դիմարած։ Այսօր դուք հաստատեցիք, որ իսկականից հայեր դիտը իտի մեծ պատիվ է, քանի որ մենք ունենք այս ձևի երիտասարդներ, ու մենք վստահ ենք, որ այդ մեր երիտասարդները մեր հայ ժողովրդի դրոշը իրանք միշտ բարձր կպահեն։ Առաջին ես գուզեմ նաև շնորհակալություն հայտնել մեր դպրոցի տնօրինությանը, Կարլե Խոլենովնա, Ադուշի վան, պրեկլանյայ, սպասիբա։ Знаете, здесь надо было и плакать, и хлопать. Очень трудно было сдержать эмоции. Огромное спасибо вам и низкий поклон. Пока есть вы, Гарри Хоревна, учителя, эти дети, они будут. Это наше будущее, это никогда не забудется. Эта школа для меня родная школа, я сам здесь учился. И все те дети, которые здесь выступали, это как ваши дети, вы их учите, и вы сделали что-то неповторимое. И Ашот Белконян очень хорошо сказал, что я абсолютно уверен, что не каждая столичная школа бы могла такое сделать и в Ереване, и в любом другом месте. Наверное, наш друг и в Калифорнии, наверное, сложно было такое сделать. В Калифорнии, в английской школе, тем более, это русская школа. Большое спасибо вам. Низкий поклон. Будьте здоровы. Айспахим ка хузмунг Евракутюн. Вруфетев айсор менкас Ермусу Гейжам Антацкун. Вакану Аганадеса Еганг Меререхан Эрикулмит. Вруф мер Хару
երրորդ տարելիցի բոլոր ապրումները մենք յուրաքանչյուրս այս պահի մեջ ապրեցինք։ Եվ այն արդասանությունները, այն դուդուգի ելևէջները, որի մեջ ցավ, տխրություն, ոգևորություն և հաղթանակի շնչանք կար, որովհետև հայ ժողովրդի տարեգրության մեջ, եթե կա մշակույթ, արվեստ, գրականություն, հաղթանակ և այսպիսի հրաշալի երեխաներ, իրոք մեր ապական, հայ ժողովրդի ապական լինելու է պայծար և հաղթանակած։ Մեր ռուսական միջնագարտ դպրոցի տնօրինությանը անձամբ մեր Կարինեին, Խորենոնային և ողջ կոլեկտիվին, բոլոր կազմակերպիչներին և հատկապես իմ խոնարհումը այս հրաշալի երեխաներին, որոնք կարողացան շատ հստակ, մաքուր ձևով այս պահին ներկայացնել այն ամբողջ պատմությունը, որը ունեցել են մեր ժողովուրդը։ 1915 թվականին ցեղասպանության ժամանակ եւ տեղահանվել է հայ ժողովուրդը Գավթյուղին, բռնած հազարավոր մազապուրտ փախած հայերի առաջին խումբ իրենց հանգրվանն է գտել Վրաստանում, ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ տարբեր անկյուններում բարեկամական օգնություն ստացել վրացազգի կողմից։ Բացվել են որբանոցներ, տարբեր խմբակներ օգնություն ստացել տարբեր հիմնադրամներից։ Ջավախքայեր իրենց տանիքի տակ են ընդունել բազում Գաղթյանների, Օթևան ու Սնունդեն տրամադրել նրանց։ Մենք կարծես թե այսօր ամեն ինչ ասեցինք հայոց վշտի մասին, եթե դուք ներկայեիք։ Հայոց վշտը իսկապես մեծ է ու հայ վշտի մեջ առանձնահատուկ ցավ է ապրում ջավախցին։ Մենք այսօր խոսեցինք ջավախցիների անունից, հատուկ շեշտեցինք հենց ջավախցիների ապրումները, որովհետև իսկապես ջավախքն է, որ առաջին հերթին ընդունել է այդ գաղթյալներին ու առաջին եղեռնապուրց եղած ժողովրդին։ Ջավախցին է, որ իսկապես իր մեջ ներառելով նաև դարձել է նրանց նման կոլորիտով, լեզվով, նրանց նման է դարձել նաև մեր աշխարը, ու մի մասնիկն ենք ամբողջ հայ ժողովրդի։ Այսօր մեր այս միջոցառումը ցույց տվեց, որ մենք մասնակից ենք, ցավակից ենք ու տերն ենք հայոց վշտի։ Եղեռնը չի շարունակվելու, այլևս չի լինելու սև, նույնիսկ սպիտակ եղեռն, և մենք հաղթելու ենք։ Սա է մեր ասելիքը եղել այսօրվա։ Ինչքան էլ հողմեր շառաչեն իզուր, մասիսը երբեք չի կարող հաղթել։ Ինչքան էլ թեկուս հայը մնալուր, անցյալը սակայն նա չի մոռացել։ Մասիսն է եղել մեր տանջանքների, հառաչանքների լուր անխոս տղան։ Ու հիմա, որպես շեփոր ռազմի, ժամն է, որ գցի լրության չադրը։ Բարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, բարի, գասպանդր քո ձեռքին է կարոտում, Սասնահողը վար ու հերքի է կարոտում, բարի, մինչև ողջ հայրին դու ամբարես, և այս բարը մասիս ներկան ծանջին պարես։ Միասնության շուրջ բարբռնենք միական, հայը հային ընկեր եղբայր բարեկամ, արագածին անջերին ծոծովանանք, դառնանք բարի, դառնանք զորե։